Israel, jeb starpsienīgas puses, viņš atmasina nolūmēs dēļām patīt, lūdzu, atsmēk, ēākā, kā ir kaut mēs, lūdzu, un lūdzu, vācē, viņš ar antīdmērī līdz mani, viņš pēstājās, zaugāts man, lūdzu, un arī mātanišā, mātanišā. Es arī, bet kā pasam, lūdzu, aizsvēlēs dēļām patīt, zaugāts man patīt, esam, kas būs ar šķiet, zaugāts man lūdzu, որենց դրական պատիտ է, և կուզենայի մի քանի դրույթներով ներկայացնել գխավոր կետերը, այս որենց դրական պատիտ է երկի մշակվել է կարավորության ծրագրին համպատասխան, և կարավորության միջոցառումների ծրագրին համպատասխան, առաջարկող սպարողական իրավունքների պաշտպանությանը, զբոսաշրջային գործունեության ծառայություններին և սուբյեկտներին ներկայացվող պահանջների հստակեցմանը, համայնքներում զբոսաշրջության զարգացմանը, համաչափ տարածքային տնտեսական զարգացմանը, մարդկային ռեսուրսների զարգացմանը և այլն. Հայաստանի Հանրապետությունը զբոսաշրջության բնագավառը կարգավորող օրենսդրությամբ զբոսաշրջության և զբոսաշրջային գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը գործում է 2003 թվականից, կարգավորված չեն մի շարք հարցեր, ինչպես օրինակ, զբոսաշրջային ծառայություններ մատուցող անձանց և վերջիններիս կողմից մատուցող ծառայությունների հստակ տարբերակում, պահանջների և չափանիշների սահմանում, զբոսաշրջային ծառայություն մատուցող անձանց իրավական դաշտում գործունեության ապահովում, զբոսաշրջության բնագավառում քաղաքականության մշակող մարմնների լիազորությունների հստակեցում, վերահսկողական մեխանիզմների ներդրում, իրավանցային ծառայությունների միջազգային չապանիշներին համապատասխան որակի ապահովում և ըստ պատշաճի տեսակին և որակավորման կարգերին համապատասխան ներկայացում։ Զբոսաշրջային տեղեկատվական կենտրոնների կողմից իրենց գործունեության շրջանակում պատշաճի որակյալ ծառայությունների մատուցում տեղեկատվության տրամադրում։ Ծառայությունների մատուցման որակական միասնական չափանիշների հաստատում, զբոսավարների կողմից իրենց ծառայությունների շրջանակում զբոսաշրջիկներին Հայաստանի և հայ ժողովրդի մասին ոչ ճշգրիտ և կամ ոչ լիարժեք տեղեկատվության ոչ պատշաճ ծառայությունների տրամադրում կամ ավելորդ տրամադրման բացառում, զբոսաշրջային ավտոբուսների համապատասխանություն անվտանգային և միջազգային տեխնիկական չափանիշներին, սպառողների շահերի պաշտպանության, Հայաստանի և հայկական զբոսաշրջային արդյունքի վերաբերյալ ճշգրիտ տեղեկատվության տրամադրման, գովազդման, վերահսկողության բացակայություն, վերոգրյալ խնդիրների լուծման նպատակով ներկայացված օրենս դրական նախագծերով իրականացվում են հետևյալ կարևոր քայլերը, զբոսաշրջային ծառայությունների տրամադրման պայմանների հստակեցման և վերահսկողության մեխանիզմներ ներդնելու նպատակով զբոսաշրջային ծառայություն մատուցողների գործունեությունը դառնում է ծանոցման ենթակա, սահմանվում են հստակ չափանիշներ, չափանիշներով պահանջներ զբոսաշրջային ծառայություն մատուցող անձանց համար, հստակեցվում են զբոսաշրջության բնագավառում կարգավորման շրջանակը, կառավարության և պետական լիազորված մարմնի լիազորություններն ու գործառույթները, զբոսաշրջության բնագավառում ներդրվում է զբոսաշրջային ծառայությունների մատուցման էլեկտրոնային գրանցամատյան և զբոսաշրջային ռեսուրսների գրանցամատյան, որակական չափանիշները բարելավելու նպատակով ներդրվում են միջազգային չափանիշներին համապատասխան որակավորման մեխանիզմներ, հստակեցվում են զբոսաշրջային տեղեկատվական կենտրոններին ներկայացվող պահանջները և ապահովում անհրաժեշտ մեխանիզմներ զբոսաշրջային կենտրոն կառավարող կազմակերպությունների պաշտպանության գործունեության համար, ներդրվում են զբոսաշրջային ավտոբուսները ուղևորափոխադրողների որակավորման համակարգ և ապահովում զբոսաշրջային ավտոտրանսպորտային ուղևորափոխադրողների համար հատուկ առանձնացված կայանատեղեր, սպառողների իրավունքների պաշտպանության նպատակով սահմանվում են որոշակի պահանջներ զբոսաշրջային ծառայություններ մատուցող օպերատորների նկատմամբ, այդ թվում պայմանագրիք ընկման, ֆինանսական երաշխիքի պահանջի սահմանման և այդնի վերաբերյալ։ Հստակեցվում են զբոսաշրջային բնագավառում օգտագործվող հասկացությունները, անհրաժեշտության դեպքում դրանք համապատասխանեցնելով ԵՄԴ դիրեկտիվի դրույթներին։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը վկայում է, որ զբոսաշրջային ծառայությունների որակի ապահովման լավագույն տարբերակը զբոսաշրջային ծառայություններ մատուցող անձանց գործունեության կարգավորումն է։ ներկայացված օրենսդրական նախաձեռնությամբ զբոսաշրջային ծառայություններ մատուցող անձանց նկատմամբ
Wer das ne, wer das kann gut arbeiten ne. Başbakan դրական ինքնակառավարման մարմինների, բարեկային ծառայության և տեսչական մարմինների միջև նախատեսում է, որ զբոսաշրջության մասին նոր օրենքը ուժի մեջ է մտնելու 24 թվականի հունիսի 30-ից, որոշ կարգավորումներ ուժի մեջ է մտնելու մինչև 2025 թվականի հունիսի 30-ը, համապատասխան ենթարկվելու դրական նորմատիվ ակտերի ընդունումից հետո։ Այգիլի գործընկերներ, գիտեք, զբոսաշրջությունը Հայաստանում զարգանում է բավականին լավ տեմպերով և այս տարվա 10 ամիսներին Հայաստան է այցելել 2 միլիոնից ավել զբոսաշրջիկ և մենք ակնկալում ենք, որ մինչև տարվա վերջ 2.48 միլիոն զբոսաշրջիկ կունենանք մոտավորապես, ինչը մոտավորապես 25%-ով ավել է, քան մենք ունեցել ենք մեր լավագույն զբոսաշրջային տարում 2019 թվականին։ Այս օրենքների ընդունումը նպատակ ունի կարգավորել թե ներգնա, թե արտագնա, թե ներքին զբոսաշրջային խնդիրները, ինչպես նաև, ինչպես նշեցի արդեն, բացել նոր հնարավորություններ զբոսաշրջային գործունեության և զբոսաշրջային գործունեությունը Հայաստանի տնտեսական զարգացման համար ծառայեցնելու նպատակով։ Շնորհակալություն այսքան։